Բարև ձեզ Արմդելի եթերում հարցազրույցն է։ Այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք մարդու իրավունքների նախկին պաշտպան, ընդդեմ իրավական կամայականության հասարակական կազմակերպության նախագահ Լարիսա Ալավերդյանին։ Տիկին Ալավերդյան, շնորհակալություն մեզ հյուրընկալելու համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Երեք կապանում դիմընտրություններ ավարտվեցին, հաղթող ճանաչվեց գործող համայնքապետ Գևորգ Փարսյանը։ Մամուլում դիմընտրություններին ընդառաջ տարատեսակ աջակցություններ էին շրջանառվում այն մասին, որ ամեն կերպ իշխանությունը փորձում է վարչական լրձակներ կիրառել։ Գիտեք, մեծ ուրեմն աշխատատեղեր ունեցող ընկերությունների նկատմամբ որոշակի ճնշումներ էին գործադրվում եւ այդ ամենը կապվում էր կապանում կայանալիք դիմընտրությունների հետ։ Արդյոք ձեզ համար սպասելի էին ընտրության այս արդյունքները։ Ինձ համար սպասելի էին ճնշումները նախ եւ առաջ, որովհետեւ այդպիսի տեխնոլոգիաները արդեն մի անգամ բերել են այնպիսի արդյունքի, որով որ քաղաքացիական այդ պայմանագիրը դարել է բացարձակ մեծամասնությամբ պարլամենտական իշխող ուժ, եւ ճնշումները սպասելի էին։ Մյուս կողմից ինչ որ առումով ես ակնկալում էի, որ կկրկնվի Գորիս քաղաքի այդ արդյունքը։ Ինչու՞։ Գիտեք, պատահական չէր, որ 20-ին հունիսի անցկացրեցին ընտրությունները, որովհետև սկզբից ասել են, որ տարվա վերջում, բայց հետո շուտ, ինչու՞։ Որովհետև քաղաքական տեխնոլոգները իրենց հուշել են, որ եթե մի քիչ երկարի, ապա կձևավորվեն եւ այլ ուժեր, անպայման չէ, որ դա լինի Քոչարյան, Սերժ Սարգսյան Բևերը, եւ այստեղ խորքային եւ ռազմավարական քաղաքներում, ռազմավարական նշանակություն ունեցող քաղաքներում կարող են իրենք տանուլ տան եւ պարլամենտական ընտրությունները։ Դրա համար շատ անսպասելի սկզբից մերժելով անհրաժեշտությունը պարլամենտական ընտրությունների, հետո արագացրեցին եւ ստացանք այն, ինչ որ ունենք։ Դրա համար ես սպասում էի, որ նախ եւ առաջ Կապան քաղաքը իր ամբողջ այն կուտակած լինի, դա տարիներ շարունակ դեռ սովետական ժամանակվա այդ փորձը կարևոր քաղաք լինելով հարավային, այսպես ասած, դարպասները պահող գաղափարախոսապես, գաղափարախոսական առումով նա միշտ ունեցել է այդ կորիզը։ Հիմա բոլորը սխալական են, լինում են տարբեր իրավիճակներ, բայց ես կարծում եմ, որ արդեն հունիս ամսից անցած այս ժամանակը տեղ չի թողել նրան, որ կարողանա հաղթել այս իշխանությունը, կասեի զավթած, խաբերությամբ զավթած իշխանություններին։ Ես ողջունում եմ այդ հաղթանակը, ես ծանոթ չեմ անձամբ այդ անձի հետ, Շանթ Հարությունյանի հետ լավ ծանոթ եմ, եւ կրկնում եմ, մի բան մենակ պետք է ես անընդմեջ կրկնում եմ, հանկարծ չմտածեք, որ այս ընտրությունների, ահա այս արդյունքներով պայքարը մինչև անգամ այդ մակարդակի վրա արդեն ավարտված է, այդպես չէ։ Խիստ հակառակը, այդպիսի հաղթանակներից հետո պետք է սպասվեն ավելի խիստ, ավելի բացարձակ, ավելի ցինիկ ճնշումներ եւ ավելի այնպիսի սադրիչ գործողություններ, որով պետք է ամբողջովին զրկեն այդ անձան, որ ընտրվել է, զրկեն նրանց ժողովրդի կողմից հարգանքից։ Այդ տեխնոլոգիան աշխատել է ի սկզբանե Մանվել Գրիգորյանի նկատմամբ, ինչ որ տեղի ունեցել, ի վերջո ավարտվել է ոբերգական մահով, եւ այս առումով ես կոչ եմ անում, որ ահա այդ դիմ ընտրությունների հաղթանակը համարեն այն կետը, որտեղից իսկական պայքարն է սկսվում Սյունիքի, ես կասեի, պաշտպանության համար։ Տիկին Ալավերդյան, դիմընտրություններին զուգահեռ մտահոգիչ լուրեր էին գալիս այն մասին, որ ադրբեջանցիները Սյունիքի մարզում, նաև լուրեր տարածվեցին, որ Ջերմուկի
մոտ տեղակայված դիրքերում ադրբեջանցիները առաջ են եկել, ծեծ կրտուք է եղել, հայ դիրքապահները նահանջել են։ Դե Սյունիքում նաև պաշտոնական հաղորդագրություն եղավ այդ մասով, եւ տեղեկացան գիշերվա կողմ արդեն, որ Կապան համայնքի ճակատային եւ Շիկահող գյուղերի մոտ ադրբեջանցիները անցակետեր են տեղադրելով, որոնք հետագայում վերածվելու են մաքսակետերի, ընդ որում երբ խոսում ենք տեղի բնակիչների հետ, մեզ տեղեկացնում են, որ ադրբեջանցիները ավտոճանապարհից ընդամենը 5-6 մետրի մետր հեռավորության վրա են կանգնած, արդեն կանգնեցրել են այնտեղ ավտոտնակ եւ այլն։ Այս ինչ իրավական, արդյոք այս գործողությունները, այս գործընթացները որևէ կապ ունեն իրավական գործընթացների հետ, ինչ են սրանք նշանակում եւ դրանք ինչ են մեզ արժանանալու, բացի այն, որ այդ 5-6 գյուղերը, բնակավայրերը Կապան համայնքի հայտնվում են շրջապակման։ Ձեր հարցին ի պատասխան պետք է նախ եւ առաջ անդրադառնամ Ադրբեջանի կողմից որպես Թուրքիայի ձերքին գործիք։ Ես անընդ մեջ եմ կրկնում, որ չմտածեն, որ Ադրբեջանը տվյալ դեպքում թեկուզ միջազգային հարաբերությունների մեջ սուբյեկտ է ընկալվում։ Բոլորը շատ ավելի պես խորաթափանց են եւ հասկացել են, որ սկզբից Թուրքիան զրկել է այս ինքնիշխանությունից Ադրբեջանը, եւ կրկնում եմ, Ադրբեջանը զուտ գործիք է ցեղասպան Թուրքիայի ձերքին, եւ Թուրքիայի այդ ուղղորդումը բերել է նրան, որ հիմա Ադրբեջանի դեմ կարելի է ուղղակի այսպես բերել առնվազն 4 շատ լուրջ հանցագործությունների փաթեթ, դա խաղաղության դեմ, դա մարդկության դեմ, դա ցեղասպանական է ագրեսիան փաստորեն, մարդասիրության, որովհետև իրենք են տարածում, թե ինչպես են խոշտանգում եւ դաժան կների կայլ վերաբերմունք ցուցաբերում, եւ վերջապես ռազմական այդ հանցագործությունները, որոնք գործում էին զինված ուժերը խաղաղ բնակիչների դեմ։ Բայց այստեղ հետաքրքիր է, որ Հայաստանը վերջապես ինչ-որ մի քայլ արեց եւ Ադրբեջանի դեմ մի գործով հանդես եկավ միջազգային քրեական դատարանում Ադրբեջանի դեմ։ Այնինչ անհրաժեշտ է ի սկզբանե անցած տարվա նոյեմբերից հանդես գային Թուրքիայի դեմ նույն այդ հարցապնդումներով, հենց որովհետև կրկնում եմ, Ադրբեջանը ընդամենը գործիք է, եւ երկրորդը հստակ բոլորը գիտեն, դա ասել են միջազգային բարձր ամբիոններից պետությունների այնպիսի ղեկավարներ, ինչպիսին է Ֆրանսիայի պետությունը եւ այլն, դա այս տարածաշրջան վարձկաններ բերելը, նրանց այստեղ թողնելը հերահար նպատակներով, եւ այս մի հանցագործությունը ամբողջովին իրականացվել է Թուրքիայի կողմից, միջև անգամ այստեղ Ադրբեջան ուղակի տարածք էր դիտարկվում, եւ այն, որ դա Հայաստանը չի անում, հիմա մենք պետք է խոսենք Հայաստանի իշխանությունների կամ սխալ գործողություններով կամ անգործությամբ նախ եւ առաջ Հայաստանում ապրող բոլոր մարդկանց, միջև անգամ Հայաստանը այցելող մարդկանց իրավունքների ոտնահարումը, դա հստակ կամ սխալ գործողություններով կամ անգործությամբ, եւ երկրորդը ամբողջովին մեր այսօրվա իշխանությունները իրականացնում են այնպիսի գործողություններ եւ հայտարարություններ ներառյալ, որոնք ամբողջովին իրենց մեջ պարունակում են Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի գլուխ 28 այն հոդվածներով, որը այդտեղ նշված է։ Գլուխ 28-ը վերաբերում է սահմանադրական կարգի դեմ հանցագործություններ եւ պետական անվտանգության դեմ հանցագործություններ։ Այլևս մենք չպետք է, ես պետք է ասեմ, որ մեկ-մեկ մտածում եմ խապվածները, մի քիչ ինչ մտածում եմ խճամտանքով, բայց հիմա մենք պետք է այդ խճամտանքից էլ լրիվ մեզ հեռացնենք։ Այսօրվա օրով, եթե որևէ մեկը, որը գիտի, տեսնում է առնվազը գիտի, որովհետև ես գիտեմ մարդկանց, որոնք անտեղյակ են ընդհանրապես, թե ինչ է, եւ նրանք լսում են միայն առաջի ալիքը, միայն
պրոպետական մի քանի ալիքներ բացարձակապես տեղյակ չեն իրականությունից։ Ես դրանց մասին չեմ խոսում, իրոք ափսոս են, որ մոլորված են, բայց կան նրանք, ովքեր հստակ տեսնում են ինչ է տեղի ունենում եւ գիտակից ձևով այո ունեն հենց թուրք ադրբեջանական ցեղասպանական ծրագրերի իրականացվող հստակ կողմնորոշում։ Տիկին Ալավերդյան, վարչապետը, երբ ազգային ժողովում հարց ու պատասխանի ժամանակ պատասխանելով պատգամավորի հարցին ասաց, ես եմ հրաման տվել, որպեսզի Սյունիքում դիրքերից հետ քաշվեն զինծառայողները, նաև երբ որ Հայաստանի Հանրապետության տարածքում գտնվող բնակավայրերը ադրբեջաներեն է անվանում, այդտեղ իրավական գնահատականով հանցագործության կազմում։ Ես հիշեցնեմ ձեզ, որ երբ որ խոսեցին, որ մայիս ամսին զինված ուժերի ներկայացուցիչները ադրբեջանի մտան հաստորեն գոնե այն ապրիորի հայկական տարածքի մեջ, այդ ժամանակ մինչև անգամ նահանգներից հնչեցվեց, որ դա վիճելի հարցեր են, վիճելի տարածքներ են, բայց սիրելիներս, վիճելի տարածքները դա ազգերի լիգայի որոշումով, դա ամբողջ Արցախն է, կրկնում եմ, ոչ միայն ազատագրված տարածքներով, այլև մնացած դեռ Ադրբեջանի անօրինական հսկողության ներքո այլ տարածքներ, այո, Զանգեզուրը, այո, Նախճեվանը, այդպես է, այդ ժամանակվա անվանումներն եմ ասում, այն ինչ որ Սյունիք, Նախճեվան եւ Արցախ Նագորնե Ղարաբաղ կոչված է այդ նյութերի մեջ, ամբողջովին որևէ մի կտրված կամ անջատ տարածք չկա Հայաստանից, դա ամբողջովին այո մեկ մեծ տարածք է, որովհետև դա իրապես եղել եւ պետք է որ մնար հայկական տարածքներ, արի ու տես որ ոչ թե այդ ազգերի լիգայի ճանապարհով գնացին գործողությունները, այլ փոխարենը Փարիզյան կոնֆերանսը կայանա, ինչպես որ նախատեսվում էր, եւ եթե Ադրբեջան, Վրաստան, Հայաստան լճլուցեին իրենց սահմանային հարցերը, դա պետք է հստակ քննարկվեր Փարիզյան կոնֆերանսում 19 թվականի, դա որոշում էր առնվազն 20 թվականի, բայց մենք գիտենք, որ փոխարենը Փարիզյան կոնֆերանսը կայանա, մեր այս տարածաշրջան մտավ 11-րդ, այնպես ասած, բանակը։ Տիկին Ալավերդյան, Ադրբեջան, կներեք ու ավարտեմ, ու դրանով իսկ դրվեց այն հիմքը, այն հունը մտցվեց, որի մեջ մենք այսօր հայտնվել ենք ու չենք կարողանում հստակ լուծել այդ հարցը, ինչու, որովհետև Հայաստանի Հանրապետությունը այսօրվա օրով չի կարողացել ձեռք բերել դիվանագիտական դաշտում իր համար հավատարիմ, պետք է այդ խոսքը օգտագործեմ, դաշնակից, հակառակը, անգամ այն ինչ որ մենք ունեցել ենք ամբողջովին կորուսված է հիմա, եւ փաստորեն հայտնվել ենք այո դիվանագիտական ինքնա, այսպես ասած, շրջափակման մեջ, մենք այսօրվա իշխանությունները բերել են նրան, դրա համար այն ինչ որ մենք եւ առաջի հարցը եւ երկրորդը եւ երրորդը նշանակում է, որ Հայաստանի այսօրվա իշխանությունները գիտակից ձևով նրանք սկսել են ավելի շուտ արել են ամեն ինչ, ստեղծել են բոլոր պայմանները, որ պատերազմը սկսվի, արել են ամեն ինչ, որ ամբողջովին մի անգամից Արցախը հանձնվի Ադրբեջանի, միայն դա չի ստացվել այս իշխանությունների մոտ, այն էլ չի ստացվել, որովհետև Ռուսաստանի աշխարհաքաղաքական շահերը այստեղ դառան գերակա, եւ Ռուսաստանը իրականացրեց, կրկնում եմ, իր այդ ազգային շահերի համար, այն որ դա համընկնում է ինչ որ մասով եւ Արցախի գոնե այն մասը, որը մնացել է, դա բոլորովին այլ պատմություն է, բայց մենք պետք է մոլորության մեջ չընկնենք ու հստակեցնենք, որ Ռուսաստանը գործում էր զուտ իր ազգային շահերից ելնելով։ Տիկին Ալավերդյան, նոյեմբերի 8-ին Շուշիի մոտ միջադեպ տեղի ունեցավ, ադրբեջանցիները շիշով, թե այլ առարկայով հարվածել էին անցնող արցախցի հայի մեքենային, վերջինս էլ ձայնային նռնակով, եթե չեմ սխալվում, պատասխանել էր նրանց, ռուս խաղապահները արագ ձերբակալեցին նրան, հանձնեցին հայկական կողմին, ինչ է կարծում, ադրբեջանցիները արդեն իսկ իրական գործ են, հա, հարուցել, չնայած իրենց կողմից մեր 22-ամյա աշխատող հասարակ երիտասարդին սպա
սպանողին ոչ բացահայտել են, ոչ էլ երևի թե երբևիցե կձերբակալ են կամ կբացահայտեն, ինչպես փորձնեց տալիս։ Այնուամենայնիվ ի՞նչ է կործում կարծում հայկական կողմը, կհանձնի այս մարդուն ադրբեջանցիներին եւ ի՞նչ գծակներ ունենք, հա՞։ Հայկական կողմը չի հանձնի, կներեք, ես ընդհատեցի, շտապում եի պատասխանելու, բայց ես պետք է մի քանի դիտարկում անեմ։ Այնինչ որ դուք ասում եք միջադեպ, դա միջադեպ չէ, սադրանք։ Ոչ էլ սադրանք է, դա հստակ իրականացվող, հետևողականորեն իրականացվող ծրագիր է։ Որն է դա? Ստեղծել այնպիսի իրավիճակ, որ հայերի համար այդտեղ բնակվելը դառնա խիստ վտանգավոր եւ բանականպես առողջ, կարծես թե բանականության ներքո իրենք ինքնուրույն լքեն իրենց պատմական այդ օրանը բնակվելու այդ։ Այսինքն այդպիսի քայլը լինի մինչ այդ եղած կրակոցները, լինի կներեք շատ սպասվող, բոլորը դրանք չի կարելի համարել պատահական կամ սադրիչ կամ իրավիճակ կամ դիպված, բացարձակապես սա հստակ ծրագրված ու հստակ իրականացվող այդպիսի քաղաքականություն է, որին Տիգրան Աբրահամյանը, ի դեպ, ճիշտ է ասել պատգամավորը, որ անհրաժեշտ է Արցախի համար նոր անվտանգային ռազմավարություն, որովհետև այդպիսի ռազմավարություն, այդպիսի հետևողական ցեղասպանական քաղաքականությունը ես չեմ տեսնում, որ այսօր լինի թե Արցախում եւ թե Հայաստանում։ Եթե ինչ որ ինչքան ես ասեցի Հայաստանի իշխանությունների մասին, պետք է ասեմ, որ Արցախի այս վիճակը կանխորոշված էր արդեն այն ընտրությամբ, որով որ այսօրվա նախագահը, Արցախի նախագահը մնում է պետության գլուխ, եւ դա անձնապես անձնավորված չէ, որ ես ասում եմ։ Իսկ ինչու էր կանխորոշված։ Ո՞վ, ինչու, որովհետև ինքը կրող է այն քաղաքական հոգեբանության, եւ դա չի թաքցրել, որ պետք է ամբողջովին համաձայնեցվել Հայաստանի իշխանությունների հետ բոլոր գործողությունների, հիշեք, որ դա հնչեցվել է։ Ավելին, կադրային քաղաքական կադրային նշանակումներ անելուց առաջ նա գալիս էր եւ խորհրդակցում էր հենց Հայաստանի վարչապետի հետ։ Չհամաձայնի հնարավորություն կար։ Գիտեք, էլի եթե մենք խոսենք, որ դա եղել է չարյած փոքրագույնը, չեմ համաձայնվելու, դա չարյած մեծագույնն է եղել թե Հայաստանում եւ թե Արցախում։ Մինչ այդ կարելի է ինչ-որ ձևով համաձայնվել, որ ընտրության ժամանակ ժողովուրդը ձայնը տալիս էր եւ ընտրում էր չարյած փոքրագույնը։ Այս անգամ մենք ունեցանք այլ վիճակ, ինչու, ի՞նչն է փոխվել։ Մի ամբողջ 30 տարիների ընթացքում մեկ սերունդ ամբողջովին նա զատված էր իրական պատմությունից, մեր նորագույն պատմությունից։ Նա այդ հստակ աշխատել են դրանց վրա շատ հմուտ կենտրոններ, ես միշտ ասում եմ պղտոր գլոբալիստական կենտրոններ, ես չեմ կարող ասել, որ ամբողջ աշխարը այդպիսին է, դա իրոք կան այնպիսի կենտրոններ, որոնք քայքայում են նույն Եվրոպան, նույն նահանգները եւ այլ պետությունները։ Դրա համար ես ասում եմ, որ եթե մենք խոսում ենք առաջին նախագահի մասին, ապա հենց այն հունն է, այն գաղափարախոսությունն է եւ այն դրվակներն են, որոնք այսօր իրականացվում են այսօրվա վարչապետի պաշտոնը զբաղեցնող քաղաքացի Փաշինյան Նիկոլի կողմից։ Երկրորդն ու երրորդը, եթե մենք խոսում ենք լուրջ, հենց այստեղ է իրենց ամենամեծ բաց թողումը, որ չեն տվել այն նշանակությունը երկու գործոնների։ Մեկը հստակ աշխատել, ազնիվ աշխատել հասարակության հետ, թույլ չտալ, որ ծաղկեն այնպիսի երևույթներ բացասական, որոնք օրվա եւ ամենօրյա աչքի փուշ են դառնում հասարակության համար, եւ երկրորդը, նրանք չեն աշխատել այն խայտարակ փաթեթը, որը թողել է առաջին նախագահը դիվանագիտական այդ տարածք, այդ հարթակում, նրանք չեն կարողացել
փոխել այն չափ, որով որ այսօր մենք կարողանայինք ասենք, որ օրինակի համար եղածը ամբողջովին հակասում է մադրիդյան սկզբունքներին։ Չենք կարող ասել, որովհետև ամբողջ ուժը եւ հաջողությամբ երկրորդ նախագահը ամբողջովին հաջողությամբ երրորդը քիչ ավելի թերի միայն իրենց խնդիրը տեսել են Արցախի նյութական ստատուս-կվոն պաշտպանելը տարածքային ամբողջականությունը սահմանների անկախտելիությունը իսկ այն ուշադրությունը որը պետք է դարձվեր փաթեթին որը հայտնվել է այդ սեղանների վրա լինի դա համանախագահներ եւ այլն դրան չեն կարողացել պատշաճ ձևով այնպես փոփոխել որ այսօրվա օրով մենք խոսեինք եւ ահա այդ մադրիդյան սկզբունքների ամբողջովին նահանջողական ոնց ասեմ ձեզ էյությանը ես երկար տարիներ զբաղվում եմ գիտական առումով այդ պրոբլեմով մի քանի անգամ միջև անգամ հոդված ունեմ դրա մասին գրված որ այդպիսի այսպես կոչված սկզբունքները պարզապես տանում են կամ փակուղի կամ տանում են ժամանակի ձգձգմանը որի ընթացքում մեր աչքի առաջ կայանում էր Թուրքիա Ադրբեջան տանդեմը ուժեղացնում էին առանցն էլ ցեղասպանական իր միտումները չթաքցնող Ադրբեջանը եւ այ ինչ որ մենք ունեցել ենք երկրի ներսում եւ պատերազմով դա երկար տարիների աշխատանք է քայքայիչ աշխատանք պատահական չի որ ես ասել եմ 18 թվականին որ այս իշխանությունների գործողությունները նմանվում են քայքայիչ աղանդների գործողություններին Տիկին Ալավերդյան շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար Շնորհակալություն Հիշեցնեմ այսօրվա մեր հյուրն էր մարդու իրավունքների նախկին պաշտպան ընդդեմ իրավական կամայականության հասարակական կազմակերպության նախագահ Լարիսա Ալավերդյանը Արմդելի եթերում հարցազրույցներ հաջողություն